Եթե որոշել եք խոզի կողիկները պատրաստել ջեռոցում եւ ուզում եք այն լինի համեղ եւ գեղեցիկ, մարինադին մեղր ավելացնեք։ Բարիօր, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք խոզի կողիկներ։ Իսկ իբրև խավարտ կառաջարկեմ թթու կաղամբով ուտեստ։ Սկսենք խոզի միսը մարինացնելուց։ Ավելի ճիշտ մարինադից։ Վերցնում ենք փակվող աման, կափարիչով աման եւ քերում ենք մեկ փոքրիկ գլուխ սող եւ մեկ միջին չափի սխտոր։ Նկատի ունեմ միջին չափի պճեղ սխտոր։ Նախ սխտորն ենք քերում, հետո գլուխ սող։ Քերած սոխին եւ սխտորին կավելացնեմ բուսայուղ։ Մարինադի համար կառաջարկեմ լոլիկի խյուս, մանանեխ, անմիջապես միսն էլ հանենք, սոյա սոուս, սկսենք սոյա սոուսից։ Եթե չունեք լոլիկի խյուս, վերցնում եք լոլիկի մածուկ, ավելի քիչ վերցրեք, եթե երկու բաժին վերցրել եմ լոլիկի խյուս, կարող եք մեկ բաժին, այսինքն մեկ ճաշի գտալ, լոլիկի մածուկ վերցնել։ Կես թեյ գտալ մանանեխ, խառնենք։ Կավելացնեմ նաև մեղր։ Մեկ թեյ գտալ։ Անմիջապես կհամեմեմ մառանիկ ընկերության աղացած կարմիր քաղցր։ Կարմիր կծու պղպեղներով։ Եվ կվերցնեմ աղացած սև պղպեղ։ Եվ մի փոքր աղ։ Մարինադը պատրաստ է։ Այժմ մշակենք խոզի կողիկները։ Նախ տեղադրում ենք տախտակը խոնավ սրբիչի վրա։ Խոզի կողիկների ճարպաշերտը ինձ հարկավոր է, ավելի ուշ։ Բարակ շերտատում ենք, հանում ենք շերտով այսպես։ Ճարպաշերտը հանելուց հետո կողիկները մարինացնում ենք։
ընկնենք եք, կբարվենք մնացած կողիքների հետ։ Այ, այսպես։ Ճարպով կպատրաստենք խավարտը։ Այս գործն էլ արեցինք, փոխում ենք տախտակը, դանակը։ Խոզի կողիկները ուղարկում եմ սառնարան, ծածկում եմ և ուղարկում սառնարան, մոտ կես ժամով։ Անցնենք խավարտին, վերցնում ենք տապակ։ Լցնում ենք ճարպը, խոզի ճարպով տապակելու եմ սող։ Մեկ մեծ գլուխ սող։ Կտրատում ենք կիսաուղակների։ Հանում ենք խոր խոզի կտապակից։ Խոր խոզիկը, այսինքն տապակված ճարպը պահում ենք, ընդեր պետք է մեզ։ Սոխը անմիջապես համեմում ենք աղով, մարանիկ ընկերության շաքարով այսով, սոդայով, և քրքումով։ Տապակվող սոխին կավելացնեմ կծու և քաղցը պղպեղներ։ Մի շերտ կանանչ ծիծակ կվերցնեմ և մեկ կարմիր քաղցը պղպեղ ամբողջությամբ։ Պղպեղները կկտրատեմ զորիկաձև։ Սրան ավելացնում ենք թթու կաղամբ։
փոքրացնենք չափը, որ ուտելը հեշտ լինի։ Շարունակենք համեմել կերակուրը։ Կավելացնեմ համեմունքներից Մարանիկ ընկերության աղացած սև պղպեղ, մեղր, մեկ թեյի գդալ։ Կավելացնեմ սպիտակ անապակ գինի, նոտ 2 ճաշի գդալ և թողնում ենք այնքան եփվի, մինչև հեղուկը պակասի։ Անցնենք կերակրի մյուս բաղադրիչներին, բացի ջերմային մշակման ենթարկված բաղադրիչներից, կերակուրը ունի նաև ուղղակի թթուվարունգ, գործենք դրում սիրելի ամանը, թարմ կանաչիներից կվերցնեմ մարուլի տերևներ, կանաչ սող և սամիտ, սկսենք մարուլի տերևներից։ Տապակվող մթերքներին կավելացնեմ լոլիկի խյուս։ Սամիտ և կանաչ սոխը կկտրատեմ միասին։ Համ տեսենք, շատ քիչ աղավելացնենք, թող մի փոքր հեղուկը քաշվի, այդ ընթացքում մշակենք խորխոսիկը, մանրացնում և լցնում ենք սիրելի ամանի մեջ։ Սա էլ արեցինք, բավականաչափ հեղուկը քաշվել հենց այս պահին, սա էլ ենք տեղափոխում սիրելի ամանը,
խառնում ենք։ Վերջ, խավարտը պատրաստ է, այն կարելի է ուտել և տաք, և սառը վիճակում։ Չմոռանանք, ինչի համար ենք հավաքվել։ Տեսնենք, ինչ վիճակում են կողիկները։ Համում ենք մարինադը, արի այստեղ, մսակտորները, տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ և ուղարկում ենք ջեռոց։ Ջեռոցը միացնում ենք 180 աստիճան, կողիկները եփում ենք 45 րոպե, պարբերաբար վրան կսելու ենք մարինադ, որը այժմ կպատրաստենք, կմշակենք մշակված մարինադը։ Հենց նույն տապակի մեջ վերադարձնում ենք, լցնում ենք մարինադը, մարինադին ավելացնում ենք մի փոքր մեղր, մարինադի մեջ արդեն կար մեղր, մի փոքր ավելացնում ենք, հենց սկսեց եռալ, եփում ենք մոտ 7 րոպե, այնքան որ խտանա, պարբերաբար մսակտորները, որոնք ջեռոցում են, կցողենք այս մարինադով, ստացված մարինադով։ Մարինադը շատ հավես բույր ունի, հենց խտացավ, մսակտորներին, ինչպես ասացի, պարբերաբար կարել է 15 րոպեն մեկ կսել մսակտորներին, մսակտորներն էլ կեփվեն և կմատուցենք խավարտի հետ միասին։ Խոզի կողիկներ, մարինադի համար սող և սխտոր կերել, բուսայուղ, սոյայի սոուս, լոլիկի խյուս, մանանեղ, մեղր ավելացնել, համեմել կարմիր քաղցր, կծու և սև պղպեղներով, աղով խառնել։ Խոզի կողիկների ճարպաշերտը կտրել հանել, մի կողմ դնել, իսկ կողիկները մարինադի մեջ դնել, ծածկել, կես ժամով սառնարան ուղարկել։ Խավարտի համար տապակի մեջ ճարպի կտորները տաքացնել, երբ յուղը հալվի, խորխոզիկները տապակից անել, առաջացած յուղով սոխերած անել։ Հենց սկզբից սոխերածը համեմել աղով, շաքարավազով, սոդայով և քրքումով։ Սոխերածին կտրատած կանաչ կծու և կարմիր քաղցր պղպեղներ, բարակ շերտատած թթու կաղամբ ավելացնել, համեմել սև պղպեղով, մեղրով, սպիտակ անապակ գինի լցնել, եփել մինչև հեղուկը պակասի, բանջարեղենին լոլիկի խյուս ավելացնել, թթու վարունգ կտրատել լցնել մեծ թասի մեջ, կտրատած մարոլի տերևներ, կանաչ սող և սամիտ լցնել, ավելացնել մանրացրած խորխոզիկը, լցնել տաք բանջարեղենը, խառնել, խավարտը պատրաստ է։ Խոզի կողիկների մարինադը քամել, մսակտորները դնել տապակի մեջ, 180 աստիճան տաքությամբ կողիկները ջեռոցում եփել 45 րոպե, մարինադը լցնել տապակի մեջ, մեղր ավելացնել, տաքացնել, եռալուց հետո եփել 7 րոպե։ Ստացված սոուսով խորովվելու ընթացքում կողիկները մի քանի անգամ օծել,
կողիկները մատուցել խավարտի հետ։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք ֆիլո, խմոր, ընկույս, մեղր, կիտրոն և ընտրյալ հատիկ համիգախնիկ, մառանիկ։ Այսօր էլ էսքանը։ Իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։